շնորհակալություն, պան Քոչյան, իրականում շատ հետաքրքիր անդիմության ես գործել ավոճը, իրանք առաջադրում են իրանց թեկնածուին, հետո դրամատիկ կերպով դուրս են գալիս, ցույց տալով, որ իրանք մենակ բովանդակային հարցերի մեջ են մնում, իսկ այս հարցը իրենց հետաքրքիր չի, որտեվ սրանով ոչ մի խնդիր չի լուծվում երկրի համար, բայց նորից եմ ասում, փաստացի առաջադրողը իրենք են, ու սա իրենց օրակարգն է, Արթուր Ղազանյանի առաջադրումը, իսկ ինչ վերաբերվում է պարոն Գեղան Մանուկյանի նշած քրեական հետապնդում հարուցելու մասին այդ հաղորդագրությանը, որ իմ և ձեր դեմ պարոն Քոչյան ներկայացվել է, ես շատ եմ ուզում, որ դատախազությունը անպայման այդ գործով քննություն սկսի, ու այդ գործի շրջանակներում նաև ուսումնասիրվի իմ պնդումների ճշմարտացիությունը, օրինակ, արդյոք ինչքանով են փոխկապակցված սահմանային իրադրության լարվածության ֆոնին միաժամանակ Երևանի կենտրոնում ծագող այդ ընդդիմադիր դիվերսիոն գործողությունները կամ ինչ-որ ընդդիմադիր կիսախեղկատակային թերթերի կողմից հատուկ ադրբեջանական տելեգրամյան ալիքներով ներդրված լրատվական դիվերսիաների բերումը դեպի հայկական դաշտ։ Օրինակ մարտական գործողությունների շրջանում, երբ Աղման Վարդանյանի ամենասիրած թերթը, հրապարակորաթերթը, իր էջում տեղադրում էր վիդեոներ հայ գերիների մասնակցությամբ, արդյոք ինչքանով է այդ ամեն ինչը փոխկապակցված, արդյոք այդ ամեն ինչը մի ամբողջ համակարգի ու մի ամբողջ տեղեկատվական ու ռազմական գրոհի մաս է, թե ոչ։ Ավարտեցիք, շնորհակալություն պարոն Ալեքսյան, ուրիշ ելույթներ։